Արման Անանյան, դեռևս անցած տարի նոյեմբերին դուք խոսեցիք, որ 2020 թվականից հունվարի 1-ից մենք կանցնենք այդ համընդհանուր եկամուտների հայտարարագրմանը, որպես տեխնիկական լուծում առաջարկում էիք այդ ID քարտերի գաղափարը, որը նաև կապահովի քեշբեքերի այդ համակարգը։ Մենք արդեն 7-րդ ամսում ենք, ինձ հետաքրքիր է, մենք պատրաստ ենք 20 թվականից անցնել այդ համընդհանուր եկամուտների հայտարարագրմանը, ID քարտերի գաղափարը կաշխատի թե ոչ, եւ վերջապես կա հստակ որոշում, ֆիզիկական անձանց դրամական փոխանցումները կդիտարկվեն որպես հարկող եկամուտ, թե ոչ։ Շնորհակալություն։ Նախ ասեմ, որ մենք այդպես չենք հայտարարել, ասել ենք, որ պետական եկամուտների կոմիտեն իր տեղեկատվական համակարգերով պատրաստ է, որ մենք արդեն ամսի 20 թվականից անցնենք եկամուտների համատարած հայտարարագրման։ Բայց դե մենք ունենք հարկային քաղաքականություն իրականացնող մարմին եւ հարկային քաղաքականություն իրականացնող մարմնի հետ մենք այս թեմայով ունեցել ենք նախնական քննարկումներ, այո, բոլորս գիտենք, որ ապագա հարկային համակարգային առումով որոշակի փոփոխություններ կան, որոնցից ամենաարմատականը եկամուտների համատարած հայտարարագրման ինստիտուտի կայացումն է։ Բայց դա քննարկում է տարբեր կոմպոնենտների հետ միասին, օրինակ շահութարգի համակարգի փոփոխության համատեքստում, օրինակ դիվիդենդների հարկումը շահութարգի հետ կապված, այսինքն օրինակ էստոնական մոդելի կիրառումը եկամուտների համատարած հայտարարագրման համատեքստում։ Ու պատկերացրեք, որ շահութարգի ինստիտուտը փոխարինվի դիվիդենդի հարկման ինստիտուտով, ներմուծվի պարտադիր աուդիտի նորմը, որովհետև բաժնետիրական ընկերությունները պարտադիր աուդիտի ենթարկելուց հետո նոր մենք շահաբաժին գանձելու բանկ ունենանք, վստահություն ունենանք ամենայն դեպս, որտեղ դիվիդենդը վաճվում է, այսպես ասած, ֆինանսական արդյունքից, ֆինանսական շահույթից, ոչ թե հարկող շահույթից։ Պետք է կայանա, օրինակ, այսպես ասած, իրական շահառուների պետական գրանցման ինստիտուտը։ Դրա հետ միասին պետք է քննարկվի նաև եկամուտների համատարած հայտարարագրումը գոնե առաջի փուլով դիվիդենդ ստացողների համար։ Սրանք ասում եմ, որ այն քննարկող այնպիսի հարցեր են, որոնք այսօր էլ ակտիվ քննարկվում են։ ՊԵԿ-ը պատրաստ է այսօր էլ իր տեղեկատվական համակարգերում մի 6-7 ամսվա ընթացքում իրականացնի համապատասխան ծրագրավորումները, ծրագրային ապահովումները եւ հայտարարի, որ այո, մենք պատրաստ ենք 20 թվականից անցնելու։ 20 թվականից անցնելը նշանակում է, որ 21 թվականին 20 թվականի համար կներկայացվի տարեկան ապրող հաշվարկներ։ Մենք էլ եմ ասում, տեխնիկապես դրան պատրաստ ենք, բայց իրավական առումով մենք դեռևս քայլերն ենք անել։ Այսինքն կոնսենսուս դեռ չունենք, թե որը ուղղությամբ ենք գնում։ Իրավական կարգավորումներ չկան, ու ես սա ձեզ ներկայացնում ընդհանուր, թե ինչպիսի քննարկումներ են տեղի ունեցել։ Այո, մենք պատրաստ ենք տեխնիկապես իրագործելության առումով, խնդիր չունենք, նաև ID քարտերով, եթե այդպիսի որոշում կայացվի։ Մյուս ձեր հարցը։ Ֆիզիկական անձանց փոխանցումները, տեսեք, անձը, որը ստանում է եկամուտ դրսից, այսօր էլ հարկման ենթակա է, եթե, այսինքն, վերջի 10 տարվա մեջ ոչ մի բան չի փոխվել։ Մենք դրան պարբերաբար անդրադարձել ենք։ Եթե դա ներքին ընտանեկան եկամուտների բաշխում չի, այսինքն եթե ամուսինը չի աշխատում, ամուսինն է աշխատում եւ գումար ուղարկում իր կնոջը, այդտեղ եկամուտների բաշխում է տեղի ունենում, ոչ թե եկամուտների ստացում։ Բայց եթե ընտանիքում ներքին բաշխման մասին չի խոսքը, այլ երրորդ անձից ստացված եկամուտները այսօր էլ հարկման ենթակա են։ Այսօր էլ մեր հայրենակիցները պետք է, եթե ստացել են այնպիսի եկամուտ, որը եկամուտի ներքին բաշխում չի ընտանեկան, եւ ստացել է երրորդ անձից, օրինակ նվիրատվության տեսքով, եւ այդ եկամուտը հարկային գործակալի կողմից հարկված չի, պետք է տարեկան եկամուտների ամբողջ հաշվարկով հայտարարվի այդ եկամուտը։ Ոչ մեկ ոչ մի բան չի փոխել։ Կրկնակի հարկման ինստիտուտը վերջնական վճարման ենթակա հարկի գումարը որոշելու է անդրադառնում, բայց դա չի նշանակում, որ տարեկան եկամուտների ամբողջ հաշվարկը չպետք է ներկայացվի։
Իսկ պետք է ներկայացվի, հարկը պետք է հաշվարկվի, այնուհետև կրկնակի հարկման համաձայնագրի շրջանակներում համարվում, որ հարկը ենթակա չէ կանցման, բայց պետք է հայտարարագրվի։ Ժողովուրդ, օրենքով այսօր էլ պետք է հարկվի, ես այդպիսի օրինակներ չգիտեմ։